Բարերեկո հարգելիներս, այսօր ես ունեմ հյուր, որին կներկայացնեմ, հիմա մենք միասին կսկսենք մեր հեռուստա ժամը, որևէ բան չեմ ասում ձեզ, մենք որևէ նախապատրաստական աշխատանք չենք արել հաղորդումից առաջ, որևէ պայմանավորվածություն չկա, այն ինչ որ կքննարկենք կլինի պարզապես ուղիղ եթերում եւ այն ինչ որ տեղի կունենա միայն ուղիղ եթերում։ Հիմա ես իմ հյուրին հրավիրեմ փորձենք հրավիրել մեր հյուրին։ Հաղորդումից առաջ որևէ պայմանավորվածություն չկա։ Խաչիկ դու անջատի ձայնը որ եթերում չկա։ Դուք ես տեսնում ես եթերում։ Դեռ ոչ։ Դեռ ոչ։ Հիմա երևի կմիանա ու մենք կգնանք եթեր։ Մի հատ նորից ստուգիր դու եթերում կաս թե չէ։ Չէ, դեռ չեմ տեսնում ճիշտ ասած։ Հիմա պետք է որ արդեն տեսնես քեզ եթերում։ Լավ, հիմա կմիանա, մենք կզրուցենք Բարի երեկո, ես խնդրում եմ, որ դու ներկայանաս, որտեղ ես քեզ չեմ ճանաչում, ես պարզապես գիտեմ քո մասին եւ ինչ որ մենք քննարկենք մեր հանդիսատեսի համար կլինի նախ փոքրիկ սյուրպրիզ, հետո եթե լինեն որոշակի անհարթություններ, թող բոլորը հարգանքով վերաբերվեն, քանի որ կրկնեմ որևէ պայմանավորվածություն չենք ունեցել եթեր դուրս գալու։ Պարզապես ես լսել եմ քո հաղորդումը երեկ Եվ տակը գրեցի, որ ինչ հաճելի էր լսել կամ ունկնդի լինել երիտասարդին, ով այդպես բավականին ազատորեն քննարկում էր խնդիրներ, որոնք մեր հանրության առջև դրված են եւ դրանք անլուծելի են։ Դա հայ առաքելական եկեղեցու ընթացիկ եւ տևականորեն չլուծված խնդիրներն են։ Համեցեք խոսքը քեզ։ Նախ շնորհակալ եմ պարոն Մկրտչյան այս գեղեցիկ նախաձեռնության համար։ Ես Խաչիկ Հովհաննիսյանն եմ, աստվածաբանություն եմ ուսումնասիրել եւ այս տարի հոկտեմբերին պետք է պաշտպանեմ աստվածաբանության դոկտորայի կոչումը։ Եվ ուսանել եմ իհարկե հայ եկեղեցում, Ջերմանանի սան եմ եղել մի քանի տարիներ, որից հետո իմ ուսումը շարունակել եմ Բելգիայի Լյուվենանով համալսարանում, որն ավարտելուց հետո դոկտորականի առաջարկը եղել դոկտորական աշխատանք գրել, միաժամանակ եղել եմ Լյուվենի համալսարանում եւ 2 տարի էլ Բերլինի Հյումելդի համալսարանում շարունակել եմ իմ գիտական աշխատանքը եւ այս տարի վերջացրել եմ եւ հոկտեմբեր ամսին կպաշտպանեմ դոկտորական աշխատանքս։ Շնորհավորում եմ, ինձ համար մեծ սյուրպրիզ էր, որպեսզի մենք մեր պայմանավորենք այսպես, եթերում երբ որ մենք որևէ բան զուգահեռ խոսում ենք, արձագանքում ենք։ Պարզապես ես խոսքը վերջացնում եմ, խոսքը փոխանցում եմ քեզ, համբերատար սպասում եմ դու վերջացնում ես, հետո ես շարունակում եմ։ Շատ բարի։ Շնորհակալ եմ։ Նախ ասեմ, որ հայ առաքելական եկեղեցու խնդիրները, բարեփոխումների խնդիրները հասունացած է, բայց լուծումները անհայտ են։ Եվ այդ առումով բոլոր քննարկումները, որ տեղի են ունենում, ես մասնավորապես եւ իմ մերձակա շրջապատի մտավորականները, բոլորս մտահոգ ենք խնդրով եւ բոլորս պրպտումների մեջ ենք, ինչպես անել, որ բավականին անվտանգ, բավականին ընկալելի, հասկանալի լինի եկեղեցու բարեփոխումները։ Ասեմ, որ մենք որևէ լոզունգ չունենք այս պահին, բացի այն, որ ունենք որոշակի տեսական գիտելիքներ։ Եվ երկրորդ խնդիրը, ինչպես անել, որպեսզի հայ առաքելական եկեղեցու ներկան, անցյալը եւ նախաքրիստոնեական միջավայրը լինեն իրար հետ փոխշահկապված եւ իրար նկատմամբ լինեն հանդուրժողական եւ ոչ մերժելի։ Սրանք էլ ավելի ծանրագույն խնդիրներ են, քանի որ այսպես ասենք
Կրոնական կամ հոգևոր տարածքում, երբ որ մենք խոսում ենք մեր ազգի արարչածին լինելու, մենք սիրում ենք այդպես ասելու, արարչածին լինելու հանգամանքը կապված չի եւ պայմանավորված չի ոչ քրիստոնեության արկայությամբ, ոչ էլ քրիստոնեության բացակայությամբ։ Կապված չի, պարզապես մենք կապերը չունենք։ Եվ սա խնդիրներից մեկը, իսկ անդրադառնանք վերադառնալով նաեւ մեր քրիստոնեական եկեղեցու բուն խնդրին, ես լսել եմ քո դիրքորոշումը կապված ծիսական արարողակարգի դոմինանտությանը, կաթողիկապաշտությանը, Ագատանգեղոսի դպրոցի դոմինանտությանը եւ հարակից այլ փոքրիկ աղանդավորական սկզբունքներից օգտվող դպրոցների դոմինանտությանը, պլյուս եվրոպական աստվածաբանական դպրոցի եւ հայկական պայմանական աստվածադպրոցի անհամատեղայնությունը հոգևոր եւ աստվածաբանական տարածքներում։ Ուրեմն ես ամբողջությամբ լսել եմ, կիսում եմ քո անհանգստությունները, բայց մենք հայ ենք եւ մեր հայկականությունը ինքը որոշակի պարտադրանքներ ունի իր մեջ։ Պարտադրանք առաջին, որի մասին մենք կուզենանք խոսել։ Ով է քո համար հայ հոգևոր դասի կամ հայ ժողովրդի հոգևոր առաջնորդը կամ քրմական առաջնորդը կամ բարձրագույն առաջնորդը եւ ինչպիսի որակներ նա պետք է ունենա, բացի այն, ինչ որ մեզ հայտնի է քրիստոնեական դպրոցի, հայ առաքելական եկեղեցու դպրոցից, մասնավորապես կուսակրոնության եւ ոչ կուսակրոն լինելու խնդիրը, չէ՞ որ մենք այստեղ ոնց որ թե սայթակում ենք, համեցեք։ Շատ բարի, շատ գեղեցիկ ներկայացեցիք, առաջի հարցը կարող ենք հավանաբար երևի շեշտադրում անդրադառնալ կաթողիկոսի հարցին, հետո երևի նոր անդրադառնանք կուսակրոնության, կարող ենք այսպես անել։ Ուրեմն հայ եկեղեցում կաթողիկոսի անձը դարեր շարունակ տարբեր նշանակություն է ունեցել։ Սա պատմական կոնտեքստն է, որպեսզի հասկանանք, թե ինչպես է կաթողիկոսի անձը զարգացել եւ ինչպես է այն հասել բարձրագույն հոգեվոր աստիճանի կոչմանը, որ այսօր կա հայ եկեղեցում, այսպես հպանցիկ ներկայացնենք, բնականաբար չենք կարող ամբողջը ներկայացնել։ Գրիգ առաքյալների միջոցով քրիստոնեությունը թափանցում է Հայաստան, Գրիգոր Լուսավորիչը լինում է նաեւ քրիստոնեության տարածողներից մեկը եւ այդպես ունենում են կաթողիկոս եւ կաթողիկոսը, որպեսզի կարողանա համախմբի հայ ժողովրդին, լինում է մեկը, առաջնորդ, դա բնական, նորմալ երևույթ էր այդ ժամանակի համար։ Եվ այդպես դարեր շարունակ եղել է մի անձ, որը եկեղեցին համայնքները կառավարել է։ Եվ դարերի ընթացքում եկել է մի պահ, որ կաթողիկոսի աթոռը տեղափոխվել է վայրից վայր եւ այլն եւ այսօր վերադառնանք այսօր։ Այսօր այն պահանջը, այն իշխանությունը, որ կա եւ պատկանում է կաթողիկոսին, դա լուրջ խնդիր է հայ եկեղեցու ներսում, ես կարծում եմ։ Ինչու համար, նախ որպես սա անձնական որևիցե հարձակում չի անձի դեմ, այլ ինչպես եմ ես կոնկրետ պատկերացնում հայ եկեղեցում եւ ինչպես է պատկերացնում կաթողիկոսի կոնկրետ իշխանությունը եւ նրա դերը ֆունկցիան միաժամանակ պետք է նաեւ այս դերը նրա ֆունկցիան նայվի դիտվի քրիստոնեության հայ առաքելական եկեղեցու քրիստոնեական սկզբունքի ներքո, այսինքն ինչպես է նաեւ հայ եկեղեցին ինչպես է կաթողիկոսի իշխանությունը դերը այսօր ի ցույց դնում եւ հայ ժողովրդին, հայ եկեղեցում ավետարանի լույսի ներքո։ Սա շատ կարևոր փաստ է։ Ինչն է իմ կարծիքով մի քանի խնդիրներ կա կապված կաթողիկոսի անձի հետ։ Առաջինը առաջի կետը, որ ամենից կարևորն է, պետք է շատ հստակ կերպով կաթողիկոսի իշխանությունը սահմանվի միայն ու միայն ավետարանի լույսի ներքո, որովհետև
բնականաբար կաթոլիկոսի իշխանությունը ինչպես որ ներսես աշտարակեցու ժամանակ էր երբ որ հայ ժողովուրդը պատերազմի մեջ էր այսինքն պետք էր մի հոգեբուրական որը պետք է առաջնորդեր պատմական կոնտեքստից ելնելով հարկավոր էր որպիսի մեկը որը առաջնորդ է այս իրավիճակում այո համաձայն եմ ես որ լիներ կաթոլիկոս որը համախմբեր ժողովրդին հա կամ եղերնի ժամանակ սա կոնտեքստային նշանակություն ունեցել իսկ այսօր կաթոլիկոսի իշխանությունը ավելի շատ դուրս է ավետարանի սկզբունքից եւ այսօրվա իրավիճակը հաշվի առնելով այն իրավիճակը որ կա հայ եկեղեցում ես կարծում եմ ավելի հարմար տարբերակ է որպեսզի կաթոլիկոսի իշխանությունը սահմանափակվի ավետարանով այսինքն նա պետք է լինի այս պարագայում կարճաժամկետ պետք է լինի նրա ընտրության փաստ այսինքն չգիտեմ ինչի հիման վրա ավանդական մի շարք եկեղեցիներ ցմա կաթոլիկոսների կամ պատրիարքների տարբերակն են ընտրել սակայն այսօր ես շեշտել եմ բազմիցս չի կարելի մի հոգի մի անձ ղեկավարել այսօրվա զարգացող աշխարհում նաև եկեղեցին տասնյակ տարիներ ցմա կարգավիճակ հատկացնել մի անձին որ եկեղեցին դիցուկ մի ուղղությամբ կառաջնորդի այսինքն եթե պահպանողական է պահպանողական արժեքները ավելի շատ կլինեն եկեղեցում ես կուզենամ ավելի շատ լինի եկեղեցում կարճաժամկետ տարբերակով թիվը կարող ենք սահմանել լինի 7 տարի 8 տարի ժամանակով դիցուկ եւ դրանից հետո նրան պետք է հնարավորություն չտրվի երկրորդ անգամ ընտրվելու որպեսզի մեկ ուրիշը գա նոր առաջարկներով նոր գաղափարներով եւ այս ամենը իհարկե պետք է նաեւ խարսված լինի ավետարանի վրա եւ կաթոլիկոսը այս պարագայում պետք է լինի սիրո փաստաբան հա սիրո փաստաբան որ կա խնդիրն է ոչ թե պետք է այստեղ բրուտալ իշխանությունը գործի այլ համերաշխող իշխանությունը գործի այսօրվա դարի մասն եմ խոսում միգուցե այն ինչ որ ես այսօր ասում եմ դրանք 20-30 տարի հետո կիրառելի չլինի իմ նաև առաջարկն է որպեսզի կաթոլիկոսի այս կառավարման մոդելը լինի նաև ժամանակի խնդիրներից բխող եւ ժամանակի խնդիրների համեմատ բարեկարգվող եւ միշտ ենթակա լինի փոփոխության Ներողություն, եթե թույլ տաս, ուրեմն մենք երկու սերունդ ենք, ես, այսպես ասենք, ավակ սերունդն եմ, ով մեծացել է խորհրդային միության տիրապետության տակ, երբ որ եկեղեցու նկատմամբ մեր վերաբերմունքը ինքը չէր բխում աստվածաբանական տարածքից, ոչ էլ պետականաշինման տարածքից, ընտանեկան ավանդույթների շրջանակներում, մենք գիտեինք Աստծո գոյությունը կամ եկեղեցու գոյությունը, այսպես ասեմ, գիտեինք, որ հոգևորականների մի դաստ կա, որին ասում են տերներ, եւ կա մեկ այլ դաս, որին ասում են այլ անունով։ Աշխարհիկներ։ Ահա, սա խորհրդային միության շրջանում ձևավորված այս ավանդույթն է, որով մենք մեծացել ենք, ասեմ ես կնքվել եմ 19 տարեկանում։ Բանակ գնալուց առաջ եմ կնքվել։ Պապս արդեն տարիքով, արդեն այդպես ծանր վիճակներ հենց մեր թորանը բերեք կնքենք, որ կնքված գնա բանակ։ Համաձայնվեցին, ինչ-որ մի արարողության ժամանակ հոգևորական եկավ, ինչ-որ մի տենց 5 րոպեի ընթացքում ինքն իր արարողությունը արեց, ասեցին արդեն դու կնքված ես, ինչ-որ մի հատ թելով խաչ կախեցին ին վզին, դրանով տարողությունը բզայից համարվում է հայ առաքելական եկեղեցու հետևորդ եւ վերջ։ Հիմա խորհրդային անկումից հետո կամ տապալումից հետո հոգեորականության խնդիրը ինքը դրվեց այլ հարթության վրա, բայց բազիսային էլեմենտները չփոխվեցին։ Բազիսային էլեմենտները։ Ինչի հետևանքով 30 տարվա ընթացքում հոգևոր դասի դերը, տեղը, նշանակությունը հանրային կյանքում հայտնի չի։ Ենթադրում ենք, որ ինքը տեղ ունի։ Հստակ ենթադրում ենք, հստակ գիտակցում ենք,
փորձում են գտնել չափորոշիչները, չի գտնվում։ Հիմա ինչպես դու ասեցիր, կառուցում ենք ավետարանի վրա կամ սիրո էլի պարամետրեր կան այնտեղ, հանդուրժողականություններ, սերներ, երկյուղացություններ, Աստծո նկատմամբ եւ այլն։ Հիմա տես ինչ խնդիր ունենք։ Եթե քեզ լսեմ, Աստվածաշունչը բաժանում ենք երկու մասի, արդեն հստակ։ Հին կտակարան, նոր կտակարան, դու կարծես թե չես մերժում հինը, բայց չես էլ ասում այդ մասին, ասում ես կառուցենք նոր կտակարանի վրա։ Ըստ էության արդեն մենք գործ ունենք, եթե չեմ սխալվում, 5-րդ տիեզերաժողովի կայացման խնդիրների հետ։ Ասենք 4 տիեզերաժողովներն ուրիշ բան էին ասում, հիմա դու կարծես թե ուրիշ բան ես առաջարկում։ Ինքը աստվածաբանական տարածքում վեճ չի առաջացնի։ Քո առաջարկությունը 5 կտակարան դրեցիր մի կողմ, բերեցիր միայն նոր կտակարանը։ Հիմա աստվածաբանական վեճ չի առաջանա։ Համեցեք։ Շատ բարի, շատ դիպուկ եւ շատ կարևոր հարց է։ Ես երբ որ Հումբերտի համալսարանում էի, մի գերմանացի դասախոսի հետ էի աշխատում, Նոտգերս Լենցկան, ինքը նույնիսկ կվերադառնամ, այս մի քիչ հերվից եմ գալիս ձեր հարցին։ Ինքը ուրեմն առաջարկել էր, որպեսզի 5 կտակարանը այլևս չլինի քրիստոնեության համար որպես վավերական գիրք, վավերական, այսինքն վավերականություն չլինի։ Խնդրում եմ նորից անունն ասես ու մասին էր խոսքը։ Նոտգերս Լենցկա, ինքը շատ Հումբերտի համալսարանի պրոֆեսոր է եւ այս իր դիրքորոշման համար շատ խիստ քննադատության է ենթարկվել եւ իր ֆակուլտետի հենց ներսում եւ նրան մեղադրեցին հակահրեական լինելու մեջ, բայց սա հակահրեական լինելու հետ կապված ոչ մի բան չուներ, ինքը հստակ նաև պատասխանել է այդ հարցին, որ քրիստոնյաների համար վավերական է նոր կտակարան։ Սա իր դիրքորոշում է եւ նա 5 կտակարանը մերժում է։ Սակայն ես ինչպես եմ տեսնում, հիմա վերադառնամ ձեր հարցին եւ ինչ է ասում ավետարանը, հա, ես ինչպես եմ տեսնում, իմ կարծիքով այս մոտեցումը, այս պրոֆեսորի մոտեցումը շատ ծայրահեղական մոտեցում էր, որ կոնկրետ ինձ համար անընդունել էր։ Ինչի համար անընդունել էր, որովհետև 5 կտակարանում վկայություններ, փաստեր կար, որոնք անուղղակի կերպով առնչվում են նոր կտակարանին, այսինքն վկայում են Քրիստոսի գալուստի մասին եւ այլն բազմաթիվ օրինակներ կան, որ վկայում են եւ ուղղակիորեն առնչվում են նոր կտակարան։ Սակայն, երբ որ մենք կարդում ենք Պողոս առաքյալի աստվածաբանությունը, հռոմեացիների եւ գաղատացիների թուղթը, Պողոսը շատ հստակ կերպով ասում է, ինքը հրյա է Պողոս առաքյալը։ Պողոս առաքյալը հրյա։ Համաձայն չեմ, բայց անցնենք առաջ։ Դա, օքեյ, շատ բարի։ Ինքը հրեական օրենքը կիրառել է իր կյանքի մեջ։ Պողոսն է այդ ամենը ասում։ Եվ հրեական օրենքը շեշտը դնում էր մարդու սեփական ուժերի միջոցով Աստծու առջև հաստատվելու վրա։ Սա օրենքն է։ Այսինքն, այնինչ գրված է օրենքում, եթե դու անես, կապրես։ Պողոսը սա շատ լավ է արել եւ նաեւ այս ամեն ինչը գործադրել է ինքը։ Եվ Պողոսն ասում է իր հռոմեացիների գաղատացիների թղթում, որ այլևս մենք Քրիստոսի գալով օրենքի տակ չենք։ Երբ որ դաստիարակն ասում է եկա, մենք այլևս օրենքի կարիքը չունենք, Պողոս առաքյալն է ասում։ Եվ Քրիստոսի գալով, այսինքն Քրիստոսի մահով, խաչելությամբ, սա աստվածաբանություն է, այլևս վերջ դրվեց օրենքին։ Հիմա վերադառնանք այն քահանայապետի, կաթողիկոսի եւ մյուս քահանաների մոդելը, որ վերցնում ենք մենք 5 կտակարանից։ Երբ որ մենք նայում ենք Պողոսի այս տեսանկյունից, որ այսինքն օրենքը այլևս վավերական չէ, ապա դա նաև մեզ է վերաբերվում քրիստոնյաներից, որ նույնիսկ կար այնտեղ հարկեր,
այս կուտեք, այն չկուտի, 5 կտակարանի մեջ անշուշտ շատ օրենքներ կա, որ Աստված այդ ժամանակ հրյա ժողովրդին հայտնվել էր եւ այդ ժամանակի համար այդ օրենքն էր տվել։ Սա հին շրջան էր, այսինքն այդ ժամանակ մարդիկ ուրիշ դարաշրջանում էին ապրում։ Իսկ Քրիստոսով մենք մտանք շնորհի դար, այսինքն ճշմարտությունը եւ շնորհը, ասում է Հովհաննես Ավետարանիչը, տրվեց Հիսուս Քրիստոսի միջոցով, ոչ թե օրենքի։ Եթե մենք ապրում ենք շնորհի տակ, այսինքն քրիստոնեական նոր կտակարանի շրջանում, սակայն չի նշանակում հինը արհամարել եւ ոչ վավերական համարել, բայց սա նաեւ ենթադրում է եւ մեզ քրիստոնյաներից պարտադրում է, որ ցանկացած քրիստոնեական հավատքի հիմք պետք է նախ լինի նոր կտակարանում, անշուշտ, եւ այն համարները, այն տեքստերը, որոնք որ լրացնում, լուսաբանում են հինը Քրիստոսի կերպար քրիստոնեական հավատքը, դրանք նույնպես կիրառելի են քրիստոնյայի համար, սակայն որպես սկզնակետ դա Աստծո շնորհն է, սա կոչվում է շնորհի եւ օրենքի տարբերություն Պողոսի աստվածաբանության մեջ, եւ այդ իսկ պատճառով ես ուսումնասիրելով այս ամենը եւ ամբողջովին տեսելով տարբեր մոտեցումներ եւ եկել եմ այն եզրակացության, որ սպասավորի մոդելը նույնպես պետք է բխի քրիստոնյա ավետարանից, որը շատ դեմոկրատիկ մեթոդ է, որը շատ հանդուրժող, հավասար լինելու մեթոդ է։ Մենք երբ որ նայենք, հենց Քրիստոս ինքը որպես օրինակ պետք է լինի ցանկացած հայ եկեղեցու սպասավորի համար։ Եթե թույլ տաս, մենք որպեսզի շատ չմտնենք աստվածաբանական տարածքներ, որտեղ ես ինքը շատ հաճելի տարածք է, բայց մենք քաղաքացիական տարածքում ենք ավելի շատ։ Ես կուզենամ, որ եկեղեցու հետ կապված մեր խնդիրները, այսինքն մենք որպես շահառուներ կամ որպես անձինք, ովքեր որ կարիք ունեն եկեղեցու ստանալ որոշակի սպասավորություն, կարողանան եկեղեցու հետ հարաբերվել այնպես, որպեսզի կողմերը դիսկոմֆորտ չունենան։ Մենք հայ առաքելական եկեղեցու տարածք մտնելուց մտնում ենք դիսկոմֆորտով, դուրս ենք գալիս դիսկոմֆորտով։ Սա մենք պետք է փաստենք։ Հենց որ սա փաստում ենք, մենք օգնում ենք նաև հոգևորականներին իրենց լավը զգալ, ասել գիտեք ինչ, արդեն կողմերը հասկանում են, որ խնդիր կա։ Ուրեմն խնդիրներից առաջինը ինձ համար որպես եկեղեցի մտնող եւ դուրս եկող, ես ազատ չեմ եկեղեցում։ Բացարձակապես ազատություն չունեմ եկեղեցում եւ ես ստիպված եկեղեցի գնում եմ այնպես, որ ես ազատ լինեմ եկեղեցում։ Որն է եկեղեցու ազատության իմ պատկերացումը, իմ բաժինը, երբ որ ես պարտադրված չեմ հարաբերվելու համար Աստծո հետ այդ տաճարում, լսել ինչ որ մեկի ուղղորդումները, խաչակնքի ձախից աջ, աչից ձախ, վերևից ներքև, ներքևից երգ, ծուն կդիր, ծուն կդվեցրու, հայր մեր, հայր թող, հայր գնա, հայր արի, սատանա շրջվի, մեջքով գնա, աչով արի, ձախով գնա, դրանք իմ համար չեն, ես կրթվելով, ուսումնասիրելով, հասկանալով այդ ամեն ինչը, նաև ընդունելով, որ կարող է նաև լինի այդպիսի մոտեցում եկեղեցում, ինձ համար ընդունելի չի։ Ես խնդիր եմ տեսնում, ես գնում եմ եկեղեցի, որպեսզի հաղորդակցեմ, ես գնում եմ այնտեղ Տեր Թոդիկի կնուտն եմ ես այնտեղ տեսնում, Տեր Թոդիկի ճիպոտը, որ ինձ համար ընդունելի չի որևէ կերպ։ Ուստի ես կուզենամ, որ հոգևոր տաճար եզրույթը, որ ինձ համար ոչ միայն բառակապակցություն, այլ հենց այդպես հոգևոր տարածք, մտա այդ հոգևոր տարածքում, ստացա իմ բաժին ազատությունը, տվեցի իմ բաժին պարտքը եւ դուրս եկա ապահովելով կատարելով որոշակի կանոններ, որոնք շատ խիստ չեն, շատ պարզ չեն, բնականաբար Եվրոպայում տեսել ես, ասենք այդ մայկատուրուսիկով եկեղեցի չմտնենք, էլ սա ես հասկանում եմ։ Սրա մասին խոսքը չի, մենք խոսում ենք նորմալ կիրթ մարդու, կիրթ պահվածքի մասին։ Սա այդ մասով։ Իսկ մեր եկեղեցու հիմա բուն խնդիր, այսինքն եթե ես դիսկոմֆորտ ունեմ գալ քեզ մոտ աղոթքը քու լսելու, ես դիսկոմֆորտ ունեմ, մենակ ինձ չի վերաբերվում, մենք կարող ենք իմ ասածը ստուգել 100 հայ
տղամարդ, կին, երեխա հարցնում ենք 100-ից մեկը եթե ինքը ազնիվ է իր պահվածքի կամ իր ասելիքի մեջ այդ 100-ից որևէ մեկը չի ասի որ ինքը մտնում է եկեղեցի գոհունակությամբ չի ասի խնդիրը արդեն այն աստիճանի դեֆորմացիաներն են որ մարդը կարիք ունի եկեղեցի գնալ բայց խնդիր կա այնտեղ արդեն ներսում այդ խնդիրը պետք է հաղթել իմ կարծիքով ես հիմա իմ կարծիքն եմ շարադում որպես սպառող ավել չի ինքը խնդիրը զուտ քաղաքացիական տարածքում եմ դիտարկում այնտեղ հոգեորականներ կասեն ինչ է ասում sense բան չի կարող լինի ձերքերս վեր են բարձրացնում ես որպես սպառող նայում եմ ասում այսպես եմ տեսնում հիմա ինչպես անել որ 10 միլիոն սպառող հայը ինքը ցանկություն ունենա եկեղեցու գնալու չէ որ այդ 10 միլիոն հայից մեկ մասը գնում է հայ առաքելական եկեղեցի մեկ մասը բողոքական եկեղեցի մեկ մասը ուղղափառ ռուսական կամ ուղղափառ հունական այն մի մասն էլ հավանաբար առաջից պատաստեղն առանց հասկանալ թե որտեղ է խաչակնկվում այնտեղ խաչակնկվեց ու գնաց մենք սա ունենք հիմա ինչպես անել որ շարքային հայը եկեղեցին կաթողիկոսը իրար հետ կապված լինեն դու առաջարկում ես նոր կտակարանի մոդել ես էլ խնդիրն ասեցի հիմա մի քիչ էլ պարզաբանի միգուցե ես լավ չեմ հասկանում խնդիրը համեցեք շատ կարևոր նաև հարց բարձրացեցիք այդ անջրպետը որ կա եկեղեցական հասարակություն եւ ժողովրդի միջև այս կապը նույնպես շատ վատ դիրքերի վրա է եւ ցավոք սրտի կոմունիկացիան հաղորդակցությունը հոգևորական եւ սովորական հավատացյալ կամ մեկը որ այցելում է եկեղեցում սա նույնպես պաշտոնական հարաբերության վրա է սա ունի իր արմատը կոնկրետ հայ եկեղեցում որովհետեւ հոգևորական այն աստիճանը որ տրված է նրան նա կարծում է թե դա բարձր ինչ որ մի իրավիճակ է իրեն տրված եւ ինքը պետք է այսպես պաշտոնական խոսի ժողովրդի ավելի վերացական են խոսում այդ վերացական այդ ոճը այդ գալիս է նաեւ հենց եկեղեցական այդ պաշտոնի ընկալման խնդիր կա այստեղ որ նախ կա եկեղեցում հիերարխիա այդ հիերարխիա լինելու պատճառով շատ ցածրաշրջան հոգևորականներ ազատ եւ անմիջական հարաբերության մեջ չեն եկեղեցու անդամների կամ ոչ անդամների հետ այսինքն կա նրանց մոտ շատ հոգևորականների մոտ կա հաղորդակցվելու խնդիր ես այս ամեն ինչը ինչ որ ասում եմ այն բացասական երևույթները որ կա որ կարծում եմ ես եւ դուք նույնպես ցանկանում եք որպեսզի ավելի լավ մակարդակի վրա լինի դա գալիս է միայն ու միայն եկեղեցական այս հիերարխիայից որը անձին հավասարի վրա չի դնում սովորական մարդու հետ ինքը հիմա նոր կտակարանի մոդելը դա ինքը ստացել է որպեսզի քրիստոնյա սպասավորի մասին խոսի քրիստոնեական հավատքի մասին եւ այդ հավատքը այսօր նույնիսկ Քրիստոս երբ որ խոսում էր հավատքի մասին նա հարց էր տալիս հավատում ես ուղղորդում էր հարցը դիմացինի եթե չէ դա քո խնդիրն է այսինքն նույնիսկ այս երկխոսությունն էլ շատ դժվար կլինի մեր քևորականների հետ խոսել որովհետեւ միջնադարյան շատ տարեր երևույթներ կա կարծում եմ գենետիկորեն այսօր գտնվում է մեր հայ հոգևորականների գենետիկորեն սա շատ կարևոր է նրանց կոմունիկացիայի հաղորդակցության մեջ շատ պարագաներ ա եղել ես շատ ընկերներ եմ ունեցել դիցու կյանքից վերցրել երբ որ գնացել են միտեղ իրանք չեն ուզեցել որպեսի հոգևորականը գա որովհետեւ հոգևորականը իրեն պահում է այնպես կարծես թե ինքը անջատ է չէ բացարձակ ես դարձյալ եմ ասում կարող ենք հայ եկեղեցում շատ աստվածաբանական մտքեր կլինեն եւ այլն համաձայն չլինեն բայց այն մեխանիզմը որով այսօր առաջնորդվում է ամբողջովին խարխլված վիճակի մեջ է նույնիսկ սովորական կատակ անելու
կատակ անելու ձևն էլ պետք է իմանան։ Շատ նրբություններ կա, որ նաև գալիս է կուսակրոնության հիմա հարցնելը։ Այս կուսակրոնությունը շատ է մարդկանց մեկուսացնում, նրանց շատ խորթացնում է հասարակությունից, հաղորդակցության հետ կապված խնդիր են ունենում։ Իրենք ստեղծում են մի աշխարհ, որ ոչ մի կապ չունի այն աշխարհը, որտեղ իրենք առաքված են։ Սա կուսակրոնության լուրջ խնդիր է։ Եթե թույլ տաս, ինչի այս խնդիրը ես հենց սկզբից կարևորեցի, տեսեք, մենք գործ ունենք բնական, բիոլոգիական, կենսաբանական process-ի հետ, երբ որ երիտասարդը ինքը պետք է կազմավորվի եւ անկախ նրա նվիրվածության աստվածաբանությանը, Աստծուն, ինքը պետք է անցնի մի ճանապարհ, որ ինքը հաղթահարելի չի։ Հիմա եթե մենք գիտակցում ենք, որ դա հաղթահարելի չի, մենք ինչու ենք փորձում ոչ թե մեկ անձի, երկու կամ երեք, այլ մի ամբողջ շերտի, որ հոգևոր դասն է ներկայացնում նրան ապրել երկակի, եռակի, քառակի կյանքի անհայտ մեր համար իրենց համար ծածուկ մոդելավորումներով, ինչու։ Ես դա չեմ կարողանում հասկանալ, ու խոսքը փոխանցեմ քեզ։ Դրա համար սկզբունքային եմ համարում, ֆունդամենտալ սկզբունքային եմ համարում, քննարկման խնդիրը դարձնել կուսակրոնության խնդիրը։ Դա մերժելի երևույթ է իմ համար։ Նախ հոգևոր դասը ձերբազատված կլինի առաջինը, երկրորդը հոգևոր դասը ունի իրավունք սերունդ տալու, վերջերջո ով ասեց, որ հայ առաքելական եկեղեցու հոգևոր դասի արմատը պետք է կտրվի ամեն անգամ, ով ասեց դա, և ինչու համար։ Ուրեմն առաջի կարևոր խնդիրը ես դա եմ համարում, երբ որ հնարավոր կլինի եկեղեցու ռեֆորմացիայի ֆունդամենտ համարել ոչ թե աստվածաբանական այս կամ այն դրույթի փոփոխությունը, այլ կուսակրոնության խնդրի շեշտակի մերժումը բոլոր առումներով եւ դա համարել եթե հնարավորություն ունի եկեղեցին մեղքերի թողություն հայցելու իր նախնիներից եւ ծծունից, ասի որ մենք սխալվել ենք, մենք ինքներս կտրել ենք հոգևորական տալու լավագույն մեր ավանդույթներ եւ ամեն անգամ փորձել ենք ինչ-որ մի բան ստանալ։ Առաջինը սա կուզենայի, որ աստվածաբանական այդ տարածքում դու դոկտորական ես պաշտպանում, այդ խնդիրը դրվի, երբ որ մենք խոսում ենք մեր հոգևոր լավագույն դպրոցի ներկայացուցիչների մասին, տալիս եք մի շարք անուններ, առանց անունները տալու, մենք հղում ենք անում նրանց, հղում ենք անում, թե ինչու հատկապես այսպես ասեց այս կամ այն մատենագիրը կամ այս կամ այն հոգևորական առաջնորդը եւ այլն։ Ուրեմն առաջի խնդիրը կուզենամ, որ դա լինի։ Երկրորդ խնդիրը, որ հոգևորականները իրենք աստվածաբանական տարածքից զատ, ինչպես եվրոպական դպրոցում ակադեմիական տարածքը ներս բերվի եկեղեցի, ֆիզիկայի ինստիտուտը պետք է գործի էջմիածնի որևէ դպրոցներին կամ ինչ-որ մի բանին կից, այսինքն մարդաբանությունը եւ ֆիզիկան ինքը պետք է մտնի, եթե չմտավ, դա այլևս ինքը հոգևորական տարածք չի։ Սա էլ հաջորդ խնդիր է։ Ինչու եմ սա կարևորում։ Չէ՞ որ Անանիա Շիրակացի ենք ունեցել, չէ՞։ Դավիթ անհախտ ենք ունեցել, չէ՞։ Ես հիմա ինչպես ես Այն հոգևորականներին ավելի բարձր եմ գնահատում, որ իրենք հնարավորություն տվել Անանիա Շիրակացուն աշխատելու։ Սյուցը հասկացել են, որ հոգևոր կառույցի մեջ եթե Անանիա Շիրակացի կա, ուրեմն դա անսասան կառույց է։ Ես սա չեմ հասկանում։ Տղաները Նյուտոնի 3 օրենքներից մեկը չգիտեն, պայմանական եմ ասում, էլի։ Ուրեմն այս երկու խնդիրը ինձ համար տեսանելի է։ Կիսում ես իմ կարծիքը, թե ես մի փոքր սխալվում եմ, կամ շատ եմ սխալվում։ Այո, շնորհակալ եմ երկու հարցերի համար։ Կիսել առաջի հարցի հետ բացարձակ ամբողջովին համաձայն եմ, որ հայ եկեղեցում այնպիսի փայլուն այսօր փայլուն կուսակրոն հոգևորականներ կան,
որոնք զրկվում են երեխա ունենալու։ Ես վստահ եմ, որ իրենց նվիրվածությունը, իրենց ազնվությունը, իրենց հայի բարձր վեր տեսակ լինելը եւ իրենք պետք է չամուսնանան, քանի որ շատ իրավացի եք նշում, ինչ որ մարդկային հնարածին օրենքներ են հայտնաբերել եւ նույնիսկ Գրիգոր Լուսավորիչը ամուսնացած է եղել, ունեցել է 2 զավակներ, որոնք որ կաթողիկոս են եղել, հասկանում եք, ժամանակի ընթացքում դարձյալ ինչ որ մի եկեղեցու հայր այդ ժամանակաշրջանում, որ մի քիչ հասարակություն ուրիշ ձև էր ապրում, ուրիշ կենսակերպ կար, նարցալ կոնտեքստային նշանակություն ունեցող ինչ որ ավանդություն է ձևավորվել հայ եկեղեցու ծոցից ներս եւ այսօր դա դարձրել է սրբագույն, սրբազան ավանդության մաս, որ չպետք է դիպչել այս ամենին։ Սրբություն սրբոցն է, ոչ ոք իրավունք չունի վարագույրը բացելու, թե տեսնի այնտեղ ինչ է կատարվում։ Չէ, շատ պարզ կատարվում է, որ սերունդ է կորցվում, օրինակի համար Մաղաքյա Օրմանի հայ եկեղեցու աստվածաբան կարող է շատ հրաշալի զավակներ ունենալ, այդպիսի գիտնական մարդ Կարապետ Տեր Մկրտչյան երեխա չունեցավ, Գարեգինով Սիրանց աստվածաբան, քաղաքական մշակույթը, գործիչ հոգեվորական եւ այլն երեխա չունեցավ։ Ես բացարձակ համաձայն եմ։ Կաթողիկոս կուսակրոնության այս սովորությունը բացարձակ պետք է դուրս հանվի հայ եկեղեցուց, հազարավոր հայ հոգեվորականներ հանգիստ կապրեն։ Ես ուրախ եմ նրանք, ովքեր որ կամուսնանան եւ այսօր էլ ցանկանում են, եթե կուսակրոնն ուզում են ամուսնանալ եւ դա համարում են կարծես թե եկեղեցական օրենք եւ մեղք Աստծո դեմ, ապա ես իրենց քաջալերում եմ, որպեսզի ամուսնան։ Դա ոչ մի մեղք չի երեխա ունենալ, դա Աստծո պարգև է։ Եվ մարդիկ են հնարել այս օրենքը եւ աստվածային պիտակավորում են տվել այս ամեն ինչին, որը ուխտ է անում։ Ես արդեն դու մարդը հավատքով դա Աստծո հետ ուխտ է։ Եվ ես ուրախ կլինեմ, որպեսզի այս ամեն ինչը վերանա կուսակրոնության սովորությունը եւ ցանկալի հիմքերի վրա։ Ուզում ես, ցանկություն ունես, գնա Տաթևի վանք փակվես, դա քո ազատ ընտրությունն է։ Գնա փակվի, եթե դու ուզում ես, բայց պարտադիր սկզբունք չլինի, որպեսզի դա նույնպես վախի եւ վախի մթնոլորտ է ստեղծում, որտեղ շատ կուսակրոններ այդ իսկ պատճառով հազար ու մի խնդիրներ կա, բիոլոգիական եւ այլն, սեռական եւ այլն։ Դրա պատճառով շեղումներ է տալիս ուղեղի հետ կապված։ Եվ այդ ամեն ինչը ազդեցություն է ունենում համայնքային կյանքի վրա, ոչ միայն համայնքային, այլ նաեւ իր մտահորիզոնականի վրա եւ այլն։ Երբ որ ես նայում եմ շատ կուսակրոնների եւ նայում եմ ամուսնացած քահանաները, միանգամից տարբերությունը զգում ես իրանց շփման հետ կապված, շատ կուսակրոններ քաշված են, իրենք մի տեսակ մեկուսացված, իրենց շատ տարօրինակ են մտածում, անձնական ոչ մի բան չկա, բայց այս երևույթը ես բացարձակ համաձայն եմ։ Իսկ երկրորդ կետին ես ուրախ կլինեմ, որ եկեղեցին միշտ էլ քաջալերի գիտությանը, նաև այն գիտությանը, որը կարող է համամիջ չլինի եկեղեցում, որովհետև տասնյակ դարեր շարունակ կաթոլիկ եկեղեցին ճնշեց գիտությանը, ինչի հետևանքով այսօր կա գիտություն Եվրոպայում, որը բացարձակ կարևորություն չի տալիս աստվածաբանության։ Դա նաև ճշմարտ հետևանքն է, հիշենք Նիչեի խոսքը, որ ասես դուք սպանեցիք Աստծուն, դա կաթոլիկ եկեղեցու այն ճշմարտներն էր, որ մարդկային գիտակցության վրա կիրառեց, որի հետևանքով Aufklärung լուսավորները դուրս եկան Գերմանիայում եւ տեղի ունեցավ հեղափոխություն։ Այսինքն եկեղեցին պիտի լինի բոլորի վայրը, լինեն գիտնականներ, քաջալերել, նույնիսկ պետք է ֆինանսավորել օգնել այդ մարդկանց։ Վստահ եմ, որ մի օր օգուտ է լինելու, ոչ միայն կարող է եկեղեցուն օգուտ չլինի իր աստվածաբանական ընկալման մեջ, բայց մարդկության օգուտ լինի։ Այս տեսանկյունից ես համաձայն եմ երկու գաղափարների հետ, ես բացարձակ համաձայն եմ։ Տես նաև ինչ խնդիր կա, որ դու խոսում էի, ես մտածում էի, ընդհանրապես ընկալումները, հաջորդ խնդիրը, որ ասեցի, մենք նախաքրիստոնեական եւ
հետ քրիստոնեական անհամաձայնություններ ունենք եւ ինքը արդեն 2000 տարի մենք այդ անհամաձայնությունները փորձում ենք ծածկել տարբեր ձևով մի քիչ շատ կամ մի քիչ քիչ խնդիրը չի վերաբերվում իմ պարագայում կիրառական խնդիրներին դրանք ասենք հետևի նշանը կա թե հետևի նշանը չկա ասենք խաչով կլինի թե առանց խաչի կլինի իմ խնդիրը դա չի ուրեմն հայ մարդը ինքը պետք է իմանա, որ ինքը կանգնած չի ինչ-որ մի տարածքում, ինքը սկիզբ ուներ, սկիզբը չի պատկերացնում, մեջտեղն չի պատկերացնում, այդ մեջտեղին մեկ ուրիշ անուն են տալիս եւ արդեն 1700 տարինում քրիստոնյա ենք շատ լավ, աշխարհը մեզ այդպես ճանաչում ենք, ուրախ ենք, իդենտիֆիկացիա ունենք, ինքը մեզ չի խանգարում, բայց ինքը խանգարում է մի բանում արմատիդ հետ առնչվելու ժամանակ դու խնդիր ունես։ Երբ որ դու գնում ես դեպի քո արմատը, դու խնդիր ունես։ Այդ խնդիրը ինքը չի հաղթարվում եւ չի հաղթարում հավանաբար նաեւ այն պատճառը որ եկեղեցին միգուցե դեռ պատրաստ չի հաղթահարելու կամ երկխոսության պատրաստ չի եկեղեցին հայ մարդու հետ աստվածաբանական տարածքում պատրաստ չի երկխոսության ես դրա կարիքը ունեմ որպես մարդ որտեղ ես ուսումնասիրում եմ մշակույթը խորապես փիլիսոփայական միտքը, այդ թվում եվրոպական, այդ թվում ռեֆորմիստական միտքը, ազատական ֆրանսիական միտքը, կոնսերվատիվ անգլիական միտքը, թագուհի աստված հարաբերություն անգլիական տարածքում, դրանք հասկանալի են։ Ես փորձում եմ մեր տարածքում հայ մարդու այդ առարչական լինելու սկզբունքը, այդ արը որ դրված է մեր մոտ, գոնե գիտակցենք, որ այդ արը ինքը բաժանված չէ, այսպես տորթի կտորներով իրարից մեկ մի հատ ամբողջական մի ար կա որ այդպես գալիս է այնտեղից դեպի այստեղ եւ քրիստոնեական եկեղեցին պետք է դա շատ խիստ կարեւորի իմ կարծիքով շատ խիստ կարեւոր եւ թույլ տա մարդուն ինքնուրույն կապելու քրիստոնեականը ոչ քրիստոնեականի հետ այն ինչ որ արված է 2-3 ծեսերի միջոցով եւ ամեն անգամ այդ ծեսերը երբ որ գալիս է պետք է եկեղեցում իրականացնի սկսվում է տեսական կռիվը տրնդես, տերը եկավ, տերը գնաց, նրանք ասում են, չէ, սա կապ չունի դրա հետ, սա կապ ունի սրա հետ, նրա հետ, ուրեմն այս խոսակցությունները իրենք հոգնեցնում են եւ ես խուսափում եմ այդ օրը որևէ մեկի ծիսական արարողությանը մասնակցելու։ Պարզապես խուսափում եմ։ Տարբեր պատճառով եւ որևէ մեկի չի տեսել այդ ծիսական արարողությանը մասնակցելու խուսափում եմ։ Հիմա բայց ինքը հավերժ չի լինում խուսափել, չէ՞ որտեղ դիրքորոշում են ուզում քեզանից, ասում դու մտավորական ես, մի հատ դիրքորոշվի, դու որտեղ ես, այնտեղ ես, այդտեղ ես, խաչմերուկում պատահական մնացել ես, աչուձախ չես գնում։ Ուրեմն այս խնդիրները պետք է լուծես, ինքը եկեղեցին պետք է կարողանա կանոնակարգի իմ կարծիքով եւ առաջադրի հասարակությանը մի հատ մոդել, որտեղ ասի հարգելի հավատացյալ կամ հարգելի հայ ժողովրդի ծեսերը այսպիսին են, որոնք հենց մենք ժառանգել ենք Եվ դա կարիք չկա քրիստոնյացնել կամ վերաքրիստոնյացնել, դրա անհրաժեշտություն դրանք աստվածաբանական խնդիրներ են, դրանք դոգմատիկ չեն, մի փորձեք սա անելու, միգուցե սա էլ կօգնի մեզ, որ այդ թևերը իրար հետ կարողանան աշխատել եւ հայ հոգեվորականը դրանով եկեղեցում կձերբազատվի ինքն իրեն համոզելուց, որ փետրվարի, ասենք այդ տրնդեզ ինչ որ ժողովուրդը կասի ինքը կապված է Քրիստոսի գալստյան հետ, հետո պետք է սինթեզենք, որ դեկտեմբերի 24-ն էլ կապված էր Քրիստոսի գալու հետ կամ գնալու հետ, այն մեկը զատիկի տոնը, երբ որ դրանք էլ բերում շարում ես ընդհանուր քրիստոնեական եկեղեցու տարածքում պատասխան չունես, կաթոլիկ եկեղեցին 20 օր առաջ տոնելով գալիս ինքը դեկտեմբերի 24-ին խնդիրները համարում է լուծված, վերջացրած, ավարտած, մենք չգիտենք, մենք ինչ ենք անում։ Իմ կարծիքով Սրանք նույնպես առաջնային, եթե ոչ դոգմատիկ, ապա ընթացիկ խնդիրներ են, որոնց ճիշտ կանոնակարգումը հնարավորություն կտա մարդուն, հայ մարդուն, իրեն այդ ազատությունը զգալ ամբողջովին նաև եկեղեցու տարածքում ծիսական այդ արարողություններին մասնակցելու ժամանակ եւ հետո։ Դու դրա նկատմամբ ինչ վերաբերմունք ունես։ Շատ կարևոր հարց է իմ կարծիքով հայ եկեղեցում ծիսական ես ավելի շատ անդրադառնամ հայ եկեղեցու ծիսական մոտեցումը եւ
այդ պարտադիր վիճակը եկեղեցում զգաստ լինելու, բարձրանալ իշնելու, ես կոնկրետ ինձ համար դա պետք է պարտադիր չլինի պարագաներ կա, պաշտամունքը ես մի ժամանակին մի բելգիացի ընկեր ունեի, ինքը պատմում էր, թե ինչպես են Իռլանդիայում պատարականում, ասում են նստում են սեղանի շուրջ այսպես կլոր սեղանի շուրջ ու իրար հետ խոսում են, ինչ որ զգաստ դուրս գալ կամ չհերնել, խոսել, սա նաև նշանակում է պաշտամունքի ազատ մարդը իրեն ազատ, մանավանդ այսօրվա դարաշրջանում, այսինքն ազատությունը այսօր կատեգորիկ իմպերատիվ է մեզ համար, հա, պարտադիր ինչ-որ մի իրավիճակ է, մենք ազատ զգանք մեզ, ամեն մեկս ուզում է, նաև այս էլ պետք է հաշվի առնի մեր եկեղեցին, այս ժամանակի նշանները, անձի ազատ լինելը, ինքը իրան ազատ զգա, ասի օրինակի համար քան ասի բոլորդ ազատ եք, այսինքն ազատ զգացեք ձեզ, կարող եք կանգնել, չկանգնել, դա ձեր իրավունքն է, հա, բայց այսօր պարտադրողական բան կա իրենց խոսքի մեջ ասում եմ իրենք թվում է թե 11-րդ դարն է, բայց հասարակությունը ավելի առաջ է իր մտածելակերպով, քան թե այն պահանջները, այն ծիսական պահանջները, որ կա եւ գործածվում է այսօր հայ եկեղեցում։ Եվ սա է պարադոքսը մեզ մոտ, որ մեզ նման մարդիկ, հա, որոնք դաշ չեն կազմում հոգևորականներին, ավելի պրագմատիկ, ավելի առողջ առաջարկներ ենք անում եկեղեցու հետ կապված, որ սա լինի, քան թե իրենք, սա նաև լուրջ խնդիր է համակարգի հետ կապված։ Տեսի հետ կապված է, տեսի հետ կապված ասեմ, որ այո 1917 թվականի, եթե չեմ սխալվում, Պալաժենի վերացավ, հայ եկեղեցում պարտադրվել էր 1826 թվականին, որից հետո հայ եկեղեցում ձևավորվեց ծիսական բարեփոխումներ կատարելու գործընթաց։ Ցավոք ընտրվեց կաթողիկոս Սուրենյանցը 11 թվականին 1900 մինչև 1930-ական թվականները, որ պետք է ստորագրեին, որպիսի հայ եկեղեցում ծիսական կարգը լիներ միանման, այսպես կարգ ու կանոն լիներ, հա։ Ցավոք սրտի իր մահից հետո Խորեն Մուրադբեկյանը ընտրվեց, որը անհասկանալի կերպով մահացավ, հետո 10 քանի տարի հայ եկեղեցին թափոր մնաց, կաթողիկոս եղավ Չորեքչյանը նստեց ու այս ամբողջ հարցերը այսպես վերացավ, հետո Վազգեն առաջին ոչ քննարկվեց, այսօր իդեալական հնարավորություն ունի հայ եկեղեցին նստելու եւ կանչելու այն մարդկանց, ունկնդի լինելու այն մարդկանց, որոնք առաջարկում են լուրջ բարեկարգություններ հայ եկեղեցու ավանդությանը համաձայն եւ նաեւ ժամանակակից այս խնդիրները որ կան, շատ խնդիրներ, այնպիսի հարցեր եք իրոք բարձրացնում, որ ես տասնյակ տարիներ մտածում եմ այդ մասին եւ փորձում եմ լուծումներ գտնել, մարդիկ գտնել, որոնք այս գաղափարները կարող են ել ավելի տեղ հասցնել, որպիսի շատ հստակ ընկալվի նաեւ լսողների կողմից, հատկապես մեր հոգեվոր դասի կողմից, որ պարզապես մենք այդ եկեղեցու ավելի բաց, թափանցիկ, պարզ, ազատ լինելուն ենք ուղղված, հա, մեր ամեն առաջարկը դրան է միտված։ Ես մի փոքրիկ այսպես դիտարկում, մեր հանրությունը, հայ հանրությունը սկզբունքորեն կա հոգևոր խնդիրներ կապած 3 մասից է բաղկացած. շահագրգիռ ոչ հոգևորական հայ հասարակություն, շահագրգիռ հոգևոր ծիսակարգն իրականացնող հոգևորականներ եւ կարգալույծ արված, բայց նույնքան շահագրգիռ հոգևորականներ։ Ես սկզբից ասեցի շփումներ ունեմ կարգալույծ եղած հոգևորականներ, որ կառաքինի մարդիկ են։ Շատ լավ, իրենք ծիսակարգը շատ լավ հասկանում են, տեղյակ են, անում են, իրենց չի կարելի այդպես վերցնել ու դուրս հրավիրել եկեղեցուց, այդ սկզբունքից ելնելով, քանի որ ինչքան որ ես հասկանում եմ, ձեռնադրվածներ, դա նշանակում է Աստծո ձեռքը դրվեց եւ որևէ մեկ այդ ձեռքը չի կարող հետ վերցնել հենց այդպես, հենց այդ բառակույտի օգտագործմամբ
միգուցե հնարավոր կլներ կամ միգուցե պետք էր այդ հոգեորականին ուղարկել ապաշխարելու վանական մի համալիր 1 տարի, 2 տարի, չգիտեմ, ինչ-որ մի բան, բայց կարգալույծ անել 200 հոգեորական, եւ որ ամբողջ հոգեոր դասը հայ ժողովրդի ինքը մի 300 վանակ կամ 300 հոգեորական չեն, դա լավ 400, դու կեսին վերցնես կարգալույծ անես, եւ այդ կեսը ինքը հայտնվի իր համար ոչ այդքան բարենպաստ վիճակում, երբ որ հոգեորականը կարիք ունի մեկին կնքելու, մեռոնը չունի, ինքը հասկանում է, որ ասում են արիք, ասում են մեռոնս վերջացել է, չեմ կարող, իրեն էլ մեռոն տվող չկա, ինքը պահում էր սրբության սրբոց այդ մեռոնից 200 գրամը եւ այդ կաթիլ, ասենք 10 տարվա ընթացքում էլ ինքը մեռոն չունի։ Ես նման բաների նկատմամբ այդպես բավականին ուշադիր վերաբերմունք ունեմ եւ հիմա առաջարկում եմ, եթե հնարավորություն կա քննարկումներ անելու այդ 3 խմբերը, այսինքն շահագրգիռ աշխարհիկ, շահագրգիռ հոգևոր գործող եւ շահագրգիռ կարգալույծ եղած հոգեորականները փորձենք գալ ընդհանուր մի տարածք։ Այնտեղ ագրեսիվ թևեր կան, ես այդ ագրեսիվ թևերին չեմ հանդեր, մարդը հուզվել է, ջղայնացել է, կարգալույծ են արել կամ ինչ որ խնդիրներ են առաջացել, ասեց։ Այդ 2 անգամ թող ասի, ինքը ված չի։ Բայց եթե մենք ցանկանում ենք խնդիր լուծվի, այդ ձեր նոր սերունդը, որ ասենք ինքը ապագան նրան է եւ ինքը 20 տարի հետո պետք է արդեն որոշակի ոչ թե պատասխանատվություն վերցնի, այլ սկսի հաշվետու լինել։ Բարի բուն իմաստով, այսինքն մենք մեր սերունդը հաշվետու չեղա, որտեղ սովետական միությունից մենք ժառանգություն ենք ստացել, մենք հաշվետու ենք կոմունիստական կուսակցության ձևաչափով, ինքը որ վերջացավ, հաշվետվության տալու խնդիր չկա, որտեղ այդ 30 տարի է, չէ՞ որ կոմունիստական կուսակցության այդ համակարգը չկա։ Այսինքն հաշվետվության խնդիր չկա եւ նոր հիմա հասարակության մեջ ձևավորվում է 4 իշխանություններին քաղաքական գնահատական տալու, որը ըստ էության հաշվետվություն պահանջելու մոդելներից մեկն է, որից հետո եթե դա տեղի ունենա, մնացածների նկատմամբ կիրառվի այդ հաշվետվություն պահանջելու ինստիտուտը։ Okay. Հիմա մեր հասարակությունը կաթողիկոսի նկատմամբ այդ կոշտ դիրքորոշումը որ ունի հաշվետվություն է պահանջում, ոչ թե նրա համար որնա լավ կաթողիկոս չի կամ պարզապես բոլորը հոգնել են, այսինքն հասկանալի չի մեր եկեղեցու սկզբունքները, դրանից են հոգնում։ Գերմանական եկեղեցին ինքը գարեջրի գործարան ունի։ Սուտ ինքը խնդիր չի։ Մենք գնում ենք եկեղեցու սրճարանում ենք սուրճ խմում Կարինեի հետ։ Շատ լավ, այնտեղ մենք պատվիրում ենք, սուրճը խմում ենք, մենք վճարում ենք։ Այդ խանութից են կոշիկ գնում։ Իրենց խանութից։ Ուրեմն եկեղեցին ինքը չի թաքցնում, որ ինքը նաև ունի տնտեսական ոլորտ, եւ այդ տնտեսական ոլորտից հաշվետու է պետության առջև։ Հիմա մեր պետությանը մենք չենք կարողանում բացատրել ընկեր եկեղեցուն տուր հնարավորություն ինքն ունենա 2 հատ գործարան, որի վրա գրված կլինի հայ առաքելական եկեղեցու գինու գործարան, պայմանական։ Հայ առաքելական եկեղեցու տրիկոտաժի ֆաբրիկա, նորից պայմանական։ Ինչ որ մի անուն, որ ինքը հաշվետու լինի պետության առջև այդ արտադրանքի եկամտի մասով, այլ ոչ թե մոմ վաճառելու նկատմամբ կիրառվի շահութահար։ Ուրեմն սա իմ կարծիքով սա կաթողիկոսի գործարան, կաթողիկոսը պետք է մի ջղայնանա, ասեք, դուք վերջերում էս ինչ եք դուք անում։ Ինձ ես հոգևորական եմ, օքեյ, բայց ես պետք է նայեմ մարդավարի ուտեմ։ Իմ դասը մարդավարի պետք է սնվի, ինքը չպետք է կախված լինի, ինչ որ մեկի մտքի թռիչքից տալ նրան $100 թե $20 կամ 1000 դրամ կամ 500 դրամ։ Ուրեմն այդ ամբողջ համակարգ ինստիտուտը, որը որ կա, հոգևոր դասը պետք է ազատ լինի, պարտադիր չի գարեջրի գործարանի տնօրենը լինի հոգևորական։ Թող կան Գերմանիան մի հատ ուսումնասիրեն, տեսնեն Գերմանիայում, ասենք
ինչպես է համակարգն աշխատում, չեմ ասում գնան Ֆրանսիա, որտեղ Գերմանիան մեզ ավելի հոգի հարազատ է, քան Ֆրանսիան այդ առումով։ Կան մի հատ մտնեն ուսումնասիրեն, կուպես կամ ոչ պակաս, ոչ լավ մի քանի երիտասարդների գործեն, ասեն 2 տարի ուսումնասիրեք, բերեք հաշվետվությունը, ինչպես ենք անում, եկեղեցու համար 10 միլիոն ներդրել 4 հատ գործարան սարքել, որ ինքը սիստեմատիկ օժանդակի եկեղեցուն ոտքի կանգնել եւ ես վալիդոլ եմ խոմ ամեն անգամ, որ խաչը հանել են, ռեմոնտի փող չկա։ Ուրեմն այս խնդիրները իրենք առաջնային եւ կարծում են, որ այս քննարկումներն իրենք պետք է բերեն նրան, որ ձեր մոտ էլ նայել ձևավորի, որ հասարակությունը խորապես գիտակցում են խնդիրները, կամ հասարակության մի մասը շատ լավ, բայց նրանք այնքան հաճելի բան չի դուրս գալ աստվածաբանական տարածքում, ցել վիճել ինչ-որ մի բանի շուրջ, սա ինչ գործ ունեմ, ու դրանով վերջանում է։ Որպեսզի դա տեղի չունենա, առաջարկում եմ նաև քննարկման տարածք բերել այդ 3 բաղկացուցիչն ինչ որ ասի ձեռնադրված, կարգալույց եղած եւ աշխարհիկես մասը եւ նաեւ խնդիրը բարձր որ եկեղեցին պարտադիր պետք է ունենա սեփական եկամուտների աղբյուր, որի համար ինքը լինի հստակ հարկատու։ Ու վերջ։ Եվ այդ եկեղեցու խաչի ինչ որ մի բան ծեծած մի ոսկե դրամի համար ոչ նրանք չարթարանան, որ սա եկամուտ չի, այնքան եկամուտ է։ Ասենք տարեկան 1 միլիոն հատ մոմ է ծախում, հաշվինք 20 ցենտով բազմապատկեցինք, այսքան դու եկամուտ ստացար ու այդ անհասկանալի վիճակը տենց շարունակվի տարիներ շարունակ։ Ես կուզենայի, որ նաև դրա նկատմամբ քո դիրքորոշումը հայտնեիր։ Համեցեք։ Շատ բարի։ Ուրեմն կարգալույց հռչակված հոգևորականների, աշխարհիկների եւ մարդիկ, որոնք շահագրգռված են, այդ երեքը նույնպես կարծում եմ պետք է իրենց ակտիվ գործունեությունը ունենան հայ եկեղեցում, սակայն իմ փորձառությունը ասում է ինձ, որ նրանք, ովքեր որ շատերին շատ լավ ճանաչում եմ, շատերի հանդեպ շատ խորը հարգանք, նրանք ուղղակի իրենց հետ դիալոգ ստեղծելու ամեն կամուրջ ինչ թվում է խաթարված վիճակում։ Պետք է լինի մեկը, որը չեզոք է, հա, կարողանա երկուսին հաշտեցնել։ Մեկ օրինակ տամ կաթոլիկ եկեղեցուն։ Ժոզեֆ Ռացիգերը Բենեդիկտոս 16-րդը, երբ որ ինքը պապ ընտրվեց, Հանս Քունգը իր նախկին գոլեգան էր, որը Թյուբինգենի աստվածաբանության, կաթոլիկ աստվածաբանության եկեղեցու դեկանն էր, իր գաղափարների համար դուրս հանեցին դեկանի կոչումից Հանս Քունգին, որը հետագայում Ռացիգերի հետ, այսինքն Բենեդիկտոս 16-րդի հետ լուրջ աստվածաբանական միջաբանություն տեղ ունեցավ այս երկուսի միջև։ Ուրեմն, որպեսզի կարողանան այս երկուսին հաշտեցնեն, սակայն հաշտեցումը իհարկե ամբողջովին տեղի չունեցավ, սակայն մի հոգի, որը չեզոք մարդ էր, Լեհմանը, դարձյալ գերմանացի կարդինալ, եթե չեմ սխալվում 2 տարի առաջ մահացավ։ Լեհմանը փորձեց երկուսին հաշտեցնել։ Մայնցի կարդինալն է Լեհմանը, ում հետ հանդիպել է Կարինեն, երեխաները շատ լավ անձնավորություն է։ Այո, Լեհման, որը նաև գիտնական է, ինքը կարդինալ է, ինչ գրառումներ կարդացել է, փորձեց հաշտեցնել երկուսին, հա, իսկ մեր եկեղեցում բացակայում է այս միջնորդը, որը ցանկանում է երկուսին հաշտեցնել, թեև կարող է չհաշտվեն, բայց այն նախաձեռնությունը, որ կա իր դրական ամպակտն է ունենալու, ազդեցությունն է ունենալու հասարակության վրա։ Հասարակությունն է տեսնում, որ կա կամք, հա, եկեղեցիների միջև հաշտություն։ Հետագայում իհարկե Քունգը, Հանս Քունգը եւ Ռացիգերը հանդիպեցին, իրար հետ խոսեցին, իրան ընդունեց իր մոտ, հա, եւ սա նույնպես պետք է լինի հայ եկեղեցում, իմ կարծիքով պետք է քայլեր արվի, որովհետեւ այդ նրանք ովքեր որ կարգալույց են եղել, շատերը անարդարացի կերպով են կարգալույց եղել, շատերը միգուցե արդարացի, այո, բայց այս մարդկանց մի տեսակ վտարել հայ եկեղեցուց եւ ասել, որ գիտեք, այսօր ես եմ նստած աթոռին կամ ես եմ եպիսկոպոսական աթոռին եւ դուք իրավունք չունեք այստեղ գալ, սա պետք է վերանա, սա այլևս այս դարաշրջանի համար
խորթ մտածելակերպ է, որ ուղղակի պետք է ձերբազատվենք։ Սրա շնորհիվ եկեղեցին ավելի նաև շատ հարցերից կձերբազատվի, շատ կոնֆլիկտներից, որոնք որ կան այսօր, հա, կուսակրոնները կամ հոգևորականները, որոնք որ կարգառություն են։ Իրենց ձայնը պետք է լսելի լինի, հա։ Իրենց է պետք է լսեն, պետք է մեկը լինի, դա դարձյալ է լինի, գալիս են այս իշխանության հիերարխիայի եկեղեցու այս կառավարման համակարգի բան, միակ պատճառը այնտեղ է։ Եթե թույլ տաս, ես կարծում եմ, որ նորից վերադառնանք գերմանական տարածք, երբ որ մենք խոսում ենք ռեֆորմիստական մտածողության մասին, մենք փորձենք հասկանալ, որն է մեր սկզբունքները եւ մենք ինչ ենք փորձում ռեֆորմացնել կամ ինչ ենք ուզում ֆրագմենտացնել կամ դեֆրագմենտացնել, ոնց որ հարմար կլինի, ինչ ենք ուզում անել եւ ինչ ակնկալիքներ ունենք։ Ես որպես սովորական սպառող, ես ինձ այդպես եմ պիտում, կուզենամ, որ եկեղեցին ինձ հնարավորություն տա, ես եկեղեցում ինձ զգամ բավականին ազատ, կոմֆորտով, առաջինը, երկրորդը կուզենամ, որ հոգևոր դասը ինքը ազատված լինի կուսակրոնությունից, երրորդը, որպեսզի կարողանամ ծիսական տարածքում ես զգամ, որ մենք գործ ունենք շարունակականության հետ, այլ ոչ թե պարտադրված հատվածականությանը։ Սրանք այն սկզբունքային խնդիրներ են, որ շատ հայեր պարզապես չեն կարողանում միտքը ձևակերպել, զգացողությունները նույնական է, միտքը չի ձևակերպում։ Իսկ դու եւ քո նմանները, որ Եվրոպայում գալիս են, կրթություն են ստանում, համարենք, որ դուք երկրորդ գեներացիան եք, որ նախահեղափոխական շրջանում կամ 1918 թվականները մինչև հնարավորություն ունեցավ հայ ժողովուրդը գալ Եվրոպա, Սուրենյանցով, բանով եկան, իրենք կրթվեցին եւ այստեղից Եվրոպայից տարան լավագույն կամ Գերմանիայից տարան լավագույն փիլիսոփական միտքը, արժե համակարգը փորձեցին ներդնել։ Հիմա դուք գալիս եք որպես հաջորդ սերունդը, ով նույնպես հնարավորություն ունի Եվրոպայում, մասնավորապես Գերմանիայում, օգտվելով նաեւ աստվածաբանական դպրոցի կուտակած փորձից վերցնել, համադրել եւ Հայաստանում առաջադրել, չսպասելը, որ կլինի դրոշակակիր, չկա դրոշակակիրը, հայտնի չի, ինքը չկա։ Եթե դու եւ քո նմանները կարողանաք վերցնել, ապա դա շատ լավ կլինի։ Մենք էլ որպես միջին կամ ավագ սերնդի ներկայացնող, ովքեր մի քիչ հասկանում ենք գործից, կարողանանք օգնել, որպեսզի դուք այդ ճանապարհը գնաք հաշտ, շշտեմ հաշտ եւ համերաշխ բոլորի հետ միասին խնդիրները լուծելու համար։ Մենք արդեն 1 ժամ զրուցում ենք։ Մենք կարող ենք էլի շարունակել մեր զրույցը։ Դու ունես լիակատար այնքան ժամանակ, ինչքան որ դու կուզենաս քո խոսքը ամփոփելու, երբ որ կվերջացնես, ես կասեմ ստեսություն ու մենք կգնանք, համեցեք։ Շատ բարի։ Կարևոր ես էլ այսպես ասած ամփոփեմ, հա, ինչն է, առաջինը ես դարձյալ համաձայն եմ կուսակրոնության վերացման հարցը, սա պետք է լուրջ վերանայվի հայ եկեղեցու այսօրվա հոգևորականների կողմից եւ այս գաղափարը առաջ քաշվի եւ երկրորդը անշուշտ համաձայն եմ այդ ծիսական կյանքի պարտադրողական ոգին նաեւ պետք է մի փոքր պատուհանը բացենք, տեսնենք թե ինչ է կատարվում աշխարհում, հա, ժամանակի նշանները տեսնել, նաեւ ժամանակակից մարդու հոգեբանությունը լավ հասկանալ եւ ավելի անկեղծ, պարզ, ազատ հարաբերության վրա դրվի, կառուցվի հոգևորական եւ աշխարհիկ, հավատացյալ, քրիստոնյա կամ ոչ քրիստոնյա, լեզվաբան, մաթեմատիկոս հարաբերությունը եւ հոգևորականը իր այդ ազատ արտահայտվելու իր իրավունքը պետք է այսօրվա իրականության մեջ պետք է բարձրագույնը լինի, երբեք չմտածելով, որ իր գաղափարների համար կենթարկվի կտտանքների։ Սա շատ կարևոր բան է։ Սա շատ կարևոր բան է, որ եւ իհարկե այս հաղորդումը շատ հրաշալի էր եւ կարծում եմ նրանք, ովքեր մեզ դիտեցին, նույնպես հարցեր կունենան, որ հարցեր բարձրացեցինք, որը շատ արդիական է հայ հասարակության համար։
Շնորհակալ եմ քեզ։ Ես Հուսամ մենք շարունակենք մեր խոսակցին։ Ես կարող էի ավելի կոշտ դիրքորոշումներով որ մենք զրուցենք, բայց դրա անհրաժեշտությունը չկա, որովհետև ես մինչև մեր եթե դուրս գալ մարդկանց հետ եմ զրուցել, խոսել, միջով բաներ ենք քննարկել։ Ես կուզենամ, որ խոսակցությունը լինի շարունակական եւ շարունակականությունն ապավելու համար կան մարդիկ իմ տարիքակից մի քիչ երիտասարդ այլ թվերի ներկայացուցիչներ, ում ես կխնդրեմ, որ իրենք մտնեն երկխոսության մեջ, որտեղ մենք կարիք ունենք այդ երկխոսության, հասարակությունը կարիք ունի փոփոխությունների հոգևոր ոլորտում։ Այսքանը քեզ շնորհակալ եմ, մեր լսողներին նույնպես շնորհակալություն, մինչև հաջորդ հանդիպում։ Լավ մնացեք, ստեսություն։